Հաղորդավարուհի Լիլիթ Մուրադյանը բավականին ակտիվ է Instagram-յան հարթակում։ Նա story բաժնում անդրադարձ է կատարել սկո օրերին մարդկանց վարվելաձևին։ Նա մասնավորապես գրել է. «Ուզում էի զսպել ինձ, չդիմացա. Ազգ, ինչ ազգ, չկա ազգ, սկո օրեր արա. Շենք ա պայթել, մարդ ա մահացել, երեխա կին, այս սալյուտ անողներ, թքեն ձեր երեսին, ով եք դուք»։ Բայց տեսակ մարդկանց հայրենիքը հասնում, իրար դաս ու կյանք սովորեցնող հայրենիքի մասին մենագերքող ու կենաս խմող իմ ազգ։ Մեկ այլ սթորիում էլ նա գրել է. «Հա-հա, ես էլ եմ ես ազգից, ու լիքը բան երևի սխալ եմ արել կամ անում, չգիտեմ»։ Մեկը տխրում ա, մյուսը ասում ա՝ «Բա քեֆ ա չանենք»։ Մեկը արցախցու համար մեքենայ ա վաճառում, մյուսն ասում ա՝ «Տո դրանք թող գնան, էլ մեր երկիր Չերևան»։ Մարդիկ իրենց տունն են վառում, չգիտեմ էլ ինչ կարան մարդանի, էս աստիճանի ծայրահեղությունից ծայրահեղություն»։ Գրել է հաղորդավարուհին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։